Ուտանցից համալրելու ենք հայոց բանակի սպայակազմը, անվերապահարյուն կատարենք յուրաքանչյուր ցուցում տիկին կապիտանի կողմից տրված։ Կադրում Գևորգ Նիկողոսյանն է, այն ժամանակ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի կուրսանտ։ Գևորգը ծնվել է Երևանում, դպրոցն ավարտելուց հետո ընդունվել տնտեսագիտական համալսարան, 2015-ին տարկետում վերցրել և անցել պարտադիր զինվորական ծառայության։ Ծառայության 1 տարին լրացել է Մարտունիում, երբ սկսել է ապրիլյան քարորյան։ Թե հայրենասիրությունը, թե ժամանակին էլի մտածել եմ այդ ուղղակի չեմ հասկացել, դա հիմնա թե չէ։ Հետո պատերազմից հետո ավելի հստակ հասկացել եմ, որ ինձ տեսնում եմ այդ ուղու վրա ու ընտրել եմ վերջնականապես այդ ուղին։ Պարտադիր զինվորական ծառայության ժամկետը չբոլորած իր դիմումի համաձայն և վերադաս հրամանատարության միջնորդությամբ Գևորգը քննություններ է հանձնում և ընդունվում ռազմական համալսարան։ 4 տարի հրետանային բաժնում բարձր առաջադիմությամբ ուսանելով լեյտենանտ Նիկողոսյանը նշանակվում է պաշտպանության բանակի հրետանային ստորաբաժանման կառավարիչ և իր կամքով մեկնում ծառայության առաջնային կարգի զորամաս։ Գևորգ ընդամենը 1 ամիս էր անցել սպայական ծառայության ջրականում, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը։ 2 օր անընդմեջ նկատելով թշնամու զրահատեխնիկայի շարժը, լեյտենանտ Նիկողոսյանը մշտապես կապի մեջ է եղել հրամանատարական կազմի հետ զեկուցել իրավիճակի մասին։ Հենց առաջին օրվանից լեյտենանտ Նիկողոսյանը, համագործակցելով զինակիցների հետ, կարողացել է հակահարված տալ հարձակվող թշնամուն։ Վաղացրել եմ պիտակետը, իսկ մեր գրական դիրքում եղել է մնացական Ավետիսյան, հայտնի ձայնը խզված հրետանավորը։ Ու ամսի 27-ին առավոտը իրար հետ կապ ենք հաստատել, արդեն որ տեսել ենք հակառակորդի շարժը, փող համագործակցելով պատերազմը սկսվել է ու կարողացել ենք հակառակորդին պատճառել մեծաթիվ վնասներ։ Մի քանի օր տևած թեժ մարտերից հետո լեյտենանտը խուսավարելուց հետո միանում է ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերին և դարձյալ մեծաթիվ կորուստներ պատճառում թշնամուն։ Հիմա անձնակազմից զբաղեցնում ենք ու սկսում ենք էլի հակառակորդի վրա կրակ բացել այդ տեղամասում։ Մի քանի ժամ տենց ինտենսիվ կրակ է լինում, արդեն հակառակորդի անդամները ֆիքսում են տեղս ու նկատում են, որ արդեն թիրախը մենք ենք դառնում, որովհետև շատ ենք խանգարում իրենց։ Եվ հենց այստեղ է լեյտենանտ Նիկողոսյանը հոկտեմբերի 19-ին հրետանավորի օրը վիրավորվում է թշնամու արկից։ Զինվորներս ինձնից մի քիչ հետ են լինում, ես հենց դիմացը ու արկը պայթումա դիմացս ու անկեղծ էլ բան չեմ հիշում։ Գևորգ Նիկողոսյանին գլխուղեղի ցնցումով տեղափոխում են Գորիսի հոսպիտալ, որտեղից բժիշկների ցուցումով հասցնում են Երևան, սակայն ինչպես ինքն է վերհիշում, ամեն կերպ փորձում էր խուսափել մայրաքաղաք տեղափոխվելուց։ 2 օր պայքարել եմ, որ չտեղափոխեն անկեղծ։ Այդ ժամանակատվածում մի բան ամենակ մտքովս անցե, հիմի որ նայեմ մի քիչ ծիծաղելու է թվում, բայց մտածել եմ, դե ավելի մոտիկ է, ավելի շուտ կհասնեմ։ Լեյտենանտ Նիկողոսյանը պատմում է, մեր զինվորները 44 օրերի ընթացքում արել են առավելագույնը, անօրինակ սխրանքների գնացել հանուն հայրենիքի պաշտպանության։ 18-ից 20 տարեկան զինվորները կատարել են իրենց հնարավորությունների առավելագույնից մի փոքր բարձր, որովհետև մենք հակառակորդի թշնամու հետ չենք մարտնչում իրենց 18-ից 20 տարեկան զինծառայողները։ Հիմնականում նրանց մոտ, որ տենց հասցրել ենք, նկատենք, տեսնենք, 10-ից 1-ն է եղել զինծառայող, հիմնականում ահաբեկիչներ են եղել։ Իսկ իր մարտկոցն ամբողջ պատերազմի ընթացքում տարբեր կետերում ծանր մարտերի մեջ է եղել և մշտապես կատարել իր մարտական խնդիրները։ Անձնակազմի մոտի, թե միջև իմ վիրավորումը, թե իմ վիրավորումից հետո 44 օր կատարել այն խնդիրները, որ վերադասից առաջադրված է եղել, ու կոնկրետ իմ անձնակազմում վիրավոր կամ զոհ չենք ունեցել, մենակ ես եմ վիրավորվել։ Գևորգը տան միակ զավակն է, ընդամենը 24 տարեկան, բայց վաղուց էր վճռել, որ դառնալու է զինվորական, թեև ընտանիքի անդամներն դիմացել են, Գևորգի որոշումը անբեկանելի է եղել։ Տիկին Սոֆիկը, որը սպիտակ բանակի մարտիկներից էր, այդ օրերին իր պայքարն էր մղում 1 այլ ճակատում, ասում է, թեև անչափ մտահոգվում ու հուզվում էր որդու համար, սակայն մասնագիտությունը թույլ չէր տալիս թևաթափ լինել։ Ամեն անգամ զանգում է. Գե, ոնց ես, երկրորդ բառը, տղաներդ ոնց են։ Երկրորդ բառը դա էր։ Աշխատում էի ինձ պահեմ շատ սառը, որտեղ գիտեի, որ դա է, ոչինչ չես կարող փոխել։ Ու ամեն օր Աստված էի կանչում, որ բոլոր երեխաները ողջ կան։ Ժամկետը
Ոչ բոլորին հաջողվեց ողջ ու առողջ հետ գալ պատերազմի դաշտից, սակայն այս 44 օրերը նաև դաս եղան շտկելու բացթողումները եւ վերանայելու մեր մոտեցումները, անկեղծանում է լեյտենանտը։ Պատերազմը ցույց տվեց, որ պետք է առավելագույն իմանաս քո մասով, կատարվելի խնդիրը, որ կարողանաս ճիշտ օգտագործես գիտելիքներդ ճիշտ դեպքում։ Էդա, ու պետք է շարունակենք, որ հետագայում անկախ իրավիճակից ամեն մեկը իր տեղամասում ամուր հենված լինի այդ հողի վրա։ Երիտասարդ զինվորականը պնդում է, քո հողի վրա ամուր հենվելու համար ոչ միայն գիտելիքներ են հարկավոր, այլ նաև հերոսներ, որոնցով կոգեշնչվեն մեր ապագա սերունդները։ Մինչև այս պատերազմները, եթե հերոսները մեր կարդացել ենք, լսել ենք, մաս առ մաս պատմություններով եղել են Մոնթե Մելքունյանը ու Վազգեն Սարգսյանը ու Լիքը, ինչպես հերոս մարդիկ, արդեն այս պատերազմից հետո կան արդեն թե կենթանի հերոսներ, որ մեր կողքին են շարունակում են մնալ, ու թե այն նահատակված տղեկը, որ իրանց հերոսությամբ նենց արեցին, որ մենք շարունակենք ու իրանց սկսած գործը պիտի պատվով ավարտենք։ Նահատակված ընկերների կիսաթողած գործնավարտին հասցնելու համար լեյտենանտ Նիկողոսյանը շարունակում է ծառայությունը առաջնագծում, թեև վիրավորումից հետո առաջարկ է ստացել տեղափոխվել թիկունքային զորամաս, բայց այս անգամ էլ երիտասարդ սպան հրաժարվում է թողնել մարտական բնագիծը։ Պլաններս շարունակել զինվորական ծառայությունս և հասնել նորանոր հաջողությունների զինվորական ծառայության մեջ իհարկե։ Իմ կյանքը կապել եմ այս ոլորտի հետ, այս ոլորտով է պետք պլանները կազմենք։ Զարուհի Ռշտունի, Աշակ Խաչատուրյան, Զինուշ։